Gazaryan haritası. Տեսել ես Զարայի հաղորդմանը։ Հա, տեսել եմ։ Բայց մենք ինչ կարող ենք անել։ Դու չես հասկանում, որ եթե նյութը եթեր գնաց։ Բրամ, ես ամեն ինչ հատ լավ հասկանում եմ։ Բայց իմ ձեռքերը կապված են, ես ոչինչ չեմ կարող անել։ Ես կհուշեմ քեզ ինչա պետք անել։ Եթե Զարային միջև հաղորդումը ձերբակալեն։ Բնականաբար Զարան չի հասցնի դրանց հանձնարարությունները կատարել։ Ու ինչ հիմքով ես պիտի նրան ձերբակալեմ։ Դա արդեն դու պետք է մտածես։ Եթե նույնիսկ ես դա անեմ, ապա այդ նյութը կարող է ուրիշ լրագրողի ձեռքում հայտնվել։ Չէ, նման բան չեն անի։ Ես դրանում համոզված եմ։ Եթե նկատել ես, հանցագործը մինչև հիմա պատահական մարդու միջոցով իր պլանները չի իրագործել։ Դա նրա ձեռագիրը չի։ Նրա համար կարևոր չի, թե ինչպես, ավելի կարևոր է, թե ում միջոցով։ Նա կարծես հաճույքը ստանում, երբ մեզ մտերիմ մարդու միջոցով է իր սև գործերը անում։ Դա համար է անիրագործելի խնդիր է ինձ համար, որամ։ Բայց ոնց որ պապս էր ասում։ Գետը մտնողը թրջվելուց չի վախենա։ Լավ, ես մի բան կմտածեմ։ Եղա։ Գետո նստեցիր մեքենա ու ուր գնացիր հետո։ Փորձիր հիշես հեռախոսային խոսակցությունները։ Հնարավոր է դրա հետ կապված ինչ-որ միտք առաջանա։ Հիշեցի։ Դրա տղեկից մեկը զանգեց, տղա էր ունեցել։ Հավաքվանք գնացինք ռեստորան նշելու։ Հիշում ես ինչ ռեստորան էր։ Հա։ Հիմա դու ռեստորանում ես, ինչ ես տեսնում այնտեղ։ Ես էլ մտածեցի, որ էլ չեք գա։ Դու ամեն լավ ասես, ինչ ես լսել։ Այսօր առավոտյան ես լսեցի, թե Մաքսը ոնց էր հեռախոսով ինչ-որ մարդու հետ խոսում։ Սկզբում տվեց նրա անունը, հետո դիմեց նրան ազգանունով։ Անունը և ազգանը իրար միացնելով կարելի է հասկանալ, թե նա ում հետ էր խոսում։ Ու ինչ էր այդ մարդու անունը։ Դե… Լույսա, դու գիտես, որ մենք լավ ենք վճարում։ Ու ամեն տեղեկության դիմաց դու կստանաս նախորդ ստացածդ գումար կրտնապատիկը։ Դե հաշվարդների ստաց գլուխ չեմ հանում, բայց եթե ավելանումը, արդեն լավ է։ Այդ մարդու անուն ազգանունն էր Ռուբեն Դալակյան։ Ռուբեն Դալակյան։ Դու ուզում ես ասես, որ Մաքսը Ռուբեն Դալակյանի հետ է խոսել հեռախոսով։ Հետո հիշում ես, թե որտեղ եք նստացել ռեստորանում։ Հիմա փորձիր հիշես այդ օբյեկտի հետ կապված բոլոր մանրամասները։ Թե կուզեն մանրուքները, որոնք թվում է, թե պետք է կապ չունենան այս ամենի հետ։ Հիշի բարմենին, մատուցողին, փորձիր հիշես բոլորի դեմքերի արտահայտությունը։ Ուզի նրանցից մեկի ինչ-որ բան ա նկատել։ Սարան, Սարան, 5 րոպե եթե արագացրու։ Սարան, մենք
պիտի անպայման խոսենք։ Վահան, ես հիմա եթեր եմ մտնում։ Ես այս եթերի մասին եմ ուզում խոսենք։ Ուշադրիր ձեզ, ցանկացած խալքը էլ կարա ճակատագրական լինի բոլորիս համար։ Վահան, ես հասկանում եմ, որ իմ ես քայլով քեզ էլ կարող եմ ցավ պատճառել, բայց դու ինձ հասկացի, ես ուրիշ ելք չունեմ, ես պետք է անեմ սա։ Զարա, մենք արդեն եթեր ենք մտնում։ Զարա նման բան չանես։ Զարա, չանես այդ բանը, սպասեք, նրա չի կարելի։ Երեք, երկու, մեկ։ Բարև ձեզ, հարգելի հեռուստարի կողմեր։ Ինչպես արդեն գիտեք, այս հաղորդման ժամանակ ես խոստացել եմ, որ կատարելու եմ մի շատ կարևոր բացահայտում։ Հեում հետ կապված, դուք կիմանաք շատ շուտով։ Եվ այսպես, հիմա ձեռքիս տակ ունեմ մի ապացույց, որը հաստատում եմ, ես ինչ եմ թատեցին։ Ինչ եղավ, ինչի վեր։ Հասկացա, ես եթեր ինչի դադարեցրիք։ Զարա Սարգսյան, դուք ձերպակալված եք։ Ինչ։ Ու հիմա հետներս կգաք բաժանում։ Մի րոպե, բայց… Զարա… Գնացինք։ Ռազ, ինչ է կատարում։ Ինչ է կատարում, մի րոպե։ Շեֆ, գիտեմ, ես է դա տեսա, պետք է անպայման լուրջ քայլեր ձեռնարկեն։ Ոչ մի կարևոր բան չեմ կարող հիշում։ Ամեն դեպքում մենք ամեն ինչ արեցինք։ Հնարավոր է, որ այդ ինֆորմացիան այդ օրվա հետ չի կապված։ Այդ կարողա դաժե տարիներ առաջ է եղել։ Ո՞նց կարողա հիշես։ Մի րոպե սպասեք, ոնց որ մի բան հիշեցի։ Որ սեղանից վեր կացանք, սեղանի կողքով անցնելուս տարօրինակ բառեր լսեցի։ Ինչ բառեր։ Քեֆս լավ էր, այդքան լավ չեմ հիշում, բայց աղոտ հիշում եմ, որ ինչ-որ մեկը սենց բառեր ասեց։ Ժառանգություն, վրեժ, հատուցում։ Բոլորը մեկ-մեկ պտի մերնեն։ Մաքս, ուզում եմ, որ ասես, թե ում պահանջով ես խլել բիզնես լեգիոնը մեզնից։ Դետ մարդում ասեն, բոլորն է գիտեն։ Ես խոսացիք ու որդու էդ, ու այն ինչ-որ ինձ մի քայլը ասեց, շատ տարօրինակ ինձ թվաց։ Ես ձեր չի տալիս, որ դու օգնես Ռուբենին, այդ լրագրողի հարցերին դու չպետք է խառնվես։